să ți rele aire na gițner, iev ca cabedarani nerga cuțicner, iev tam carani asnagazmer. Ինձ համար մեծ վադիվ է Հովանես Շիրազի Դոն Թանգարանի մեջ ընկալը, մեծապես կնահատեմ իմ ուսանողության ժամանակ Հովանես Շիրազը դժբախտաբար այսօր չփերի իր մասին նաև մոդանավոր մողնին նվիրված։ Հովանես Շիրազը եղած է ատ ժուլալ ազնիվ հայը, որ նվիրված էր հոգվոր սրդով երազգին, իր բարերը չէր ծանծմել, եթե խմած էր կամ չէր խմած, այդ իր ըսելիքը գցեր ուղագի օրը, կքննադատեր հան քաղաքական անձիկ, որ հերացած էին ազգային կիծեն և ազգային գործունեություն են։ Ուստի ինձ համար պատիվ է ավելի մեծ քնահատանք է, որ իր շարաբերին գեհետևի։ Ինչ են ատում հայությունը, ազգը, հայրենիքը, մշակույթը, մասամբ գրոնը և մեր քոյաբայքարը, որպեսի հայությունը ազդագվի Հայաստանի մեջ։ Հայը մեն մեկ հայ իրեն վիտարձն է, որ ասինքը պատկանի։ Եթե հայ է, ուշ կամ գանուղ իր վերջին հանքրվանը պետք է լա Հայաստան։ Եթե ադիգա չի կրնար իրականացնել, պետք է իր կարողականության մեծ մասը հատկացնե ատ գործունեության։ Եվ իմ նպատակ եղած է, որ կարողականությունը ցածկացնեմ հայ ազգին։ Ինչ է ազգիմը փաղացիչները, ժողովուրդը, հայ ժողովուրդը, ավագուկա իր հայրենիքը, հողադարածքը, ավագուկա իր լեզուն, վերջը գրոնքը, մշակույթը, սովորությունները և ավանդությունները, երեքը հիմնական սյուներն է, հայ ժողովուրդը, հայրենիքը և լեզուն։ Ասս ուղղությամբ է, որ իմ գործունեությունս կտանի։ Լեզվի վերապեդյան Բիգինը նշեց փառարանը, բացի ասս փոքր փառարանեն, պրոֆեսոր Արտեմ Սարգսյանի հետ կազմած ենք երահադոր արդի հայերենի համաբարփակ փառարան, որում մեջը բարփակած ենք Ստեփանոս Մալխասյանի քարահադոր փառարանի բոլոր փարերը, չէ՞, մեծ մասամբ օտար փարերը վերացված են մեջը, արդի Հայաստանի հայերենի մեջ 29,640 օտար փարեր կան։ Հատ պարերը մենք վերացուցած ենք, առած օտար պարերում 12,500 պարերով կազմած ենք երահադոր պարարան, որում մեջ օտար պարեր չի կան և ուղակրությունը թասական։ Ինչու համար թասական ուղակրություն։ Հայերը ունեցել են 16 տար ուղակրություն, Մեսրոբյան կամ թասական ուղակրություն, դժբախտաբար 1922-ին ապեղանական ուղակրությունը հրամանակիրով, պետական հրամանակիրով հաստատվեցավ Հայաստան և թասական ուղակրությունը վերացավ, բայց հատ ուղակրությունը շեղումը, շեղումը, որովհետև գալ մեր ուղակրական օրենքներում չեն թարգմանվեցավ, նախ են վերցուցին, վերջը են հաստատուցին և վերջը որոշ փարերու մեջ են ամբողջովին վերացված։ Օրինակով խոսի, թուք գցեք քեդ, այսինքն
քետ կնշանակե ջուրի հոսանք եւ քետ կնշանակե քիդուջու լավ եջը մեգի մեջ գմնայ փափաոշինես նույնը քետ քետա հաճորդ քետը որ քիդուջուն կնշանակե գլա քետ փափաոշինես գլա քիդուջու Եջը ինչպես ինիի գվերացվի, օրենք մչգա կերագանության մեջ, որ եջը ինիի վերացվի, բայց եվ որ երդանք մենք արմադին կրապարին, կրապարին մեջ, չիդությունը էյով կրված է, կետը էյով որ կրվի, են գվերացվի ինիի, կետ չիդություն, զենք, որ պետք է իջով, էյով կրվի, գլա զինվոր, մեկ գլա միություն, կրցակվացատր է, ուրեմն շեղված էր, հատոր համար պետք է ջսկրիտ ուղակությունը սկսի Հայաստանի մեջ կորդրածվի։ Որպես ես հարցը լուծենք մենք, ուզեցի արմադական գործունեություն տան, ինչ է ադիկա, հայերս ունինք երկու ուղակրություն, այսինքն, և երկու ջյուղ, արևել հայերեն, արևմտա հայերեն, ասիգա բադահած է վարճարարական բաճառնելով, ռուսական շրջանը արևել հայերեն ընդունած է, թրքական շրջանը ընդունած է արևմտա հայերեն, բայց ասունք առաջ եղած են արմատ եղած է կրապարը, 1800-ի շրջանին ած երկու ջյուղերը ստեղծված են, 1991-ին մենք ունեցանք Հայաստանի անկախություն, ուրեմն մենք ունեցանք պետություն, եթե հայերս մենք ազգ ենք, մեկ հայրենիք ունենք, բիդու ունենան մեկ լեզու և մեկ ուղակրություն, նպատակ և հերանգար չգա երկու ջյուղ հայերեն ունենալը, բացի որ հայ ազգը գբարակտե, երկուքի գբաժնե, ուստի պետք է միացվի, այդ միացման համար վարձեցի ես հայակետներ, Հայաստանեն, Լիբանանեն, Փարիզեն, Վենետիկեն և Լոս Անջելեսեն։ Մեկ ու գես տարի աշխատեցանք հերավար երկով հայերենի, արևել հայերենի, արևմտ հայերենի ազանցումները, խոնարհումները, հոլովները վերլուծեցինք, եզրակացության հասանք կրապարի վրա հիմնված և կազմեցինք միասնական աշխարհապար քրական հայերեն։ Այդ քիրքը արդեն հրադարակեցինք, համաժողով ունեցանք Երևանի մեջ և շուտով նախարարության կներկայացնենք, որ վավերացնեն։ Ինչու համար։ Հայերս պիտի ունենան մեկ լեզու և մեկ ուղղություն, որպես հիմք ազգային միասնության։ Բոլոր բանաստեղծները, արձակագիրները, ասկացերները գցեն ասկային միացնություն պիտի ունենան, երկու լեզվով չեն կնար ունենան, երկու ուղղություն չեն կնար ունենան, նպատակը չկա, օգուտը չկա, և ինչ է, արևել հայերենի և արևմտ հայերենի արագելությունները ներկրաված ենք ազգքի մեջ, որ կկոչվի միասնական աշխարհապար քրական հայերեն, հոսակցական հայերենը ուզածին պես ամեն մարդ գրնա կործած է, եթե ուզեն մեկը նորեն շարունակել ապեղանական կամ Հայաստանյան ուղակրությունը գրնա շարունակել, բայց ճիշտ չէ, հայությունը միասնություն պիտի ունենա, և այդ միասնության կետրոնը պիտի լա Հայաստան, բացի անգե ուրիշ քայլ մնա արի, որպեսի հայությունը միանա, առաջարկը էր, որ
համահայկական պետականություն կազմվի Հայաստանի մեջ։ Ինչ կնշանակի։ Բոլոր հայերը, որ ծնունդով հայ են, հայրերի մայրերին հայ են, Հայաստանի քաղաքացի պետք է լինեն։ Ինչու համար։ Որովհետև Հայաստանի պետությունը սփյուռքահային կգոչե ազգությամբ հայ, հայ ազգի անձեր։ Եթե հայ ազգի են, եթե հայ են, Հայաստանի քաղաքացի պիտի լինեն, որպեսզի սկան հարազատորեն, որ Հայաստանը իրենց հայրենիքն է, Հայաստանի ժողովրդի հետ մեկ ընտանիքի անդամ են, որպեսզի իրենց կարողականությունը բերեն Հայաստան։ Հայաստան պետք է ունենա 11 միլիոն քաղաքացի։ Եթե մենք 11 միլիոն քաղաքացի ունենանք Հայաստանի մեջ, սպիրքի կարողականություն մեկ մասը գուկա Հայաստան։ Ենթադրեցեք 3 միլիոն սպիրքայի հարուստության մեկ մասը, ջարդարության մեկ մասը, ստեղծագործության մեկ մասը, արևդրային կարողականություն մեկ մասը Հայաստան կա։ Հայաստան գծակի, Հայաստան ավելի արդյունաբեր դառնա։ Անհողադարասներ, որ չեն մշակված, Հայաստանի ներկա 55% հողադարակը չեն մշակված, ասենք չուր չունի, բայց սփյուռքի կարողականությունը, որ Հայաստան կա, չուրը ամեն տեղ կդարածվի, հողադարածները կմշակվին, և երբ որ մշակվի, գործեր, աշխատատեղերը կշատնան, փոխանակ արտաքաղթի գտնա ներքաղթ։ Աս պետք է լա մեր հայերուս լեզվականը։ Վարչարարական խորհրդումները պետք է վերացվին, այլ պիտի ունենանք ազգային քաղաքապահություն և ազգային ուղղություն, ինչ որ Հովհաննես Շիրազն էր, որ ազգին համար բիտնվելիս, ազգը պիտի լա քո նպատակը, ոչ թե անհատը, կամ ոչ թե միակ ընտանիքը, ընտանիքը պիտի ծառայե ազգին, անձը պիտի ծառայե ազգին, և որ ազգը իր հողադարածքի մեջ զորավոր է, ամրապրտված է, որ և է թշնամիները լան հերավոր, ներքին կամ արտաքին գրնան երկիրը դավալել։ Ներկայից Հայաստանը երկու կողմից շրջապատված է թշնամիներով։ Հայաստան 3 միլիոն կամ ավելի նված բնակչություն ունի, այդ բնակչությունը պետք է մենք ավելցնենք, որ չափ շուտ, այդ չափ լավ։ Եթե նույնիսկ բնակչությունը չգարնանք բազմացնել, բայց 7 միլիոն կամ 8 միլիոն սփյուռքի կարողականություն կա, այդ կարողականության մեկ մասը պիտի բերենք Հայաստան, այդ պիտի լինի մեր դեսլականը։ Այդ դեսլականով եթե հայ ժողովուրդ Հայաստանի մեջ և մանավանդ վարչագարկը կործե, Հայաստան քանի մի տարվա մեջ կծաղկի և պաշտպանական ամբիսի ռազմական կարողություն կունենա, որ թշնամիները չեն գրնար, որևէ թիզ Հայաստանի բան չէ։ Այդ տեսլականը ուներ Հովհաննես Շիրազը, այդ տեսլականը ունեցել է Իսահակյանը, այդ տեսլականը ունեցել է Դանիել Վարուջյանը և բոլոր մտավորականները։ Հայ մտավորականության նպատակը եղած է, որ Հայաստան դառնա բոլոր հայերուն հայրենիքը, և ոչ միայն, այդ հայրենիքի մեջ ապահով պաշտպանված կարենան բազմանան և ստեղծագործել։ Այդ ուղղությամբ, եթե ամեն մարդ, որ հայ գտնկինքը կործե, այս երկիրը կդառնա իսկապես երացային Հայաստան։